Ողջույն բոլորին, ձեզ հետ է Դավիթն ու մաման։ Այսօր ուր ենք գնացել, Դավիթ։ Big Five խանութ ենք գնացել եւ գնումներ ենք կատարել եւ Դավիթ ուզում է ցույց տալ թե ինչեր են գնել իր համար այսօր։ Ինչ են գնել, Դավ, դե հիմա ցույց տուր։ Գնդակ։ Գնդակ, բացիր գնդակը։ Կարաս բացես, թե օգնեմ։ Կարամ։ Խանութում չնկարեցին, բայց կարծում եմ մյուս անգամ խանութում էլ կնկարենք, չէ՞, դա։ Հիմա հանի։ Շատ լավն է գնդակը։ Ահա եւ մեր գնդակը։ Գինը գնդակի վրա, չէ՞, գնդակի վրա ոնց որ գին չկա։ Դուր ցույց տամ։ Չէ։ Սայզներ։ Նո։ Չէ, դավս։ Գինը չէ, գինը պիտի որ այստեղ լինի, $18, չէ, Adidas ֆիրմա, հիմա դրա մեջից տեսնենք ինչեր ենք գնել, հանի ու ցույց տուր քո գնումները։ Երկարաճիտ կնասկիներ են, հատուկ ֆուտբոլ խաղալու համար, չէ։ Նույնպես Adidas ֆիրման, հիմա սրագինը տեսնենք ինչքան է, $12, էլ ինչ ունենք, դա։ Հիմա, չէ, ներս մի դիր, դիր այդտեղ, ու մյուսը հանի, էլ ինչեր ենք գնել։ Կիսատաբատ երևի։ Լավ, հիմա սրագինն էլ տեսնենք ինչքան է, սրագինն էլ $28, մյուսը նորից Adidas ֆիրմա էր, չէ, սարել էր Adidas։ Քո սիրած կոշիկները, չէ՞, կոշիկ, սպորտային կոշիկները։ Ե ֆուտբոլի համար նախատեսված կոշիկներ ենք գնել Դավիթին, ահա սա նույնպես Adidas ֆիրման է, կարծում եմ Դավիթը կհավանի։ Գեղեցիկ է, չէ՞, Դավ, կոշիկները։ Իսկ հարմար է։ Հա։ Տեսություն կհանդիպենք շուտով, բայ։